Մայր տաճարի աւետաբեր ղողանջների ներքո հոգեւորականների հանդիսավոր թափօրը շարժվում է դեպի Մայր տաճար։ Հայրապետին տաճար են ուղեկցում թեմակալ առաջնորդներ, Գերագույն հոգեւոր խորհրդի անդամներ, միաբաններ։ Նոյեմբերի 2-ին մեր եկեղեցին նշեց Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի գահակալության 26-րդ տարեդարձը։ Տոնի առթիվ մատուցվեց Սուրբ Պատարագ։ Պատարագիչը Տեր Հայկազուն արքեպիսկոպոս Նաջարյանն էր։ Սրբազան հայրն իր քարոզում հիշեցրեց՝ 132 կաթողիկոսներից միայն 12-ն են 25 տարուց ավելի գահակալել։ Արդյունավետ գործունեություն ծավալած կաթողիկոսների շարքում են Սահակ Պարթևը, Գրիգոր Վկայասերը, Հակոբ Ջուղայեցին, Վազգեն I Պալճյան հայրապետը։ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի քահանայապետության այս ժամանակահատվածն, ըստ Սրբազան հոր, պատմության մեջ այլևս ամրագրվել է որպես մեր եկեղեցու վերազարթոնքի շրջան։ Սրբազանը քարոզի ժամանակ անդրադարձավ այն բոլոր ձեռքբերումներին, որ եկեղեցական կյանքում արձանագրվել են վերջին 26 տարիներին՝ հայոց հայրապետի գահակալության ընթացքում։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ամենայն հայոց կաթողիկոս ընտրվեց Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդ Գարեգին արքեպիսկոպոս Ներսիսյանը։ Նոյեմբերի 4-ին կատարվեց նորընտիր գահակալի ձեռնադրությունն ու օծումը, և 132-րդ հայրապետը ձեռքն առավ հովվապետական գավազանը։ Գարեգին II-ը հայոց հայրապետ դարձավ մի ժամանակաշրջանում, երբ հայ ժողովրդի առջև նոր հորիզոններ և հնարավորություններ էին բացվել։ Մի թռուցիկ ակնարկ գցենք, տեսնելու ենք այն մեծածավալ աշխատանքը, որ կատարվել է անցնող այս տարիների ընթացքում։ Այդ իրագործումները վկայում են վեհափառի անսահման աշխատասիրության և անմնացորդ նվիրումին Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնին։ Այս շրջանին էր, որ հայրապետի ծրագրված հետապնդումով վանքի տարածքը քառապատկվեցավ, և այս տարածքին վեր բարձրացան և խոյացան Սուրբ Տրդատ բաց խորանը, Սրբոց Հրեշտակապետաց եկեղեցին, Սուրբ Վարդան և Սուրբ Հովհաննես մկրտարանը, Վեհափառի Սուրբ Հայրապետաց մատուռը։ Կրթական հաստատություններէն Վաչէ և Թամար Մանուկեան մատենադարանը, Գարեգին առաջին կրթական կեդրոնը, Էռնեկեան հանրակրթարան դպրոցը, դիւանատունը, միաբանական շէնքը, վեհարանը իր նոր մասնաշէնքով, կաթողիկոսական դամբարանը։ Հիմնովին վերանորոգուած են Մայր Վազգենեան վեհարանը, Մանուկեան գանձատունը, Խրիմեան թանգարանը, Ռուբեն Սեւակի թանգարանը, Սինոդի շէնքը, Ղազարապատը, սարկաւագների կացարանը, Երեմեան խցերի շէնքը, վանատունը, Գեւորգեան ճեմարանը, իսկ վանքից դուրս կարելի է նշել Վազգենեան դպրանոցի մասնաշէնքը, Հարիճի վանքում գործող Թրփանջեան աւագ դպրոցը եւ այլն։ Վեհափառ հայրապետի գահակալության ընթացքում կառուցվել, նորոգվել և օծվել է շուրջ 300 եկեղեցի, 25 վանք անցել են Մայր Աթոռի տնօրինությանը։ Բարեկարգված սրբավայրերը, հիմնանորոգված Մայր Աթոռը, նորոգված հոգևոր կյանքը հայրենիքում և Սփյուռքում։ Այսքանը գործերի միայն երևացող կողմն է։ Այս բոլորի գլուխգործոցը իհարկե ի հիմանէ Մայր Տաճարի նորոգությունն է, թեև այն շատ ժամանակ խլեց եւ ի գին մեծ նյութական զոհողության, սակայն այդ ի գլուխ բերվեց ՅՈՒՆԵՍԿՕ-ի խիստ օրենքների հետեւողությամբ եւ վեհափառ հայրապետի վերահսկողության ներքո։ Ամբողջովին վերանորոգված տաճարը կարող է դիմագրավել բնության տարերքը եւ ծառայել հայ ժողովրդին գալիք հարյուրամյակներին։ Ամրացված եւ վայելչագեղ զարդանկարներով նորոգված պատերից լույս է ճառագայթում, տրամադրելով հաւատացյալին աղօթքի, լոյսի եւ հոգու խաղաղութեան։ Վեհափառ հայրապետը իր նոր ծրագրերը առաջ տանելու համար ստեղծել է յանձնախմբեր, ինչպես աստուածաբանական, ծիսական, կանոնադրական, պարգեւների բաշխման, կարգապահական հարցերի, կրթական, իրաւախորհրդատուական։ Մեր ժողովրդի կարիքներին հասնելու համար հաստատվել են նոր գրասենյակներ կամ բաժիններ, որոնցմով եկեղեցին հոգեւոր եւ նյութական օժանդակություն է բերում մեր ժողովրդի բոլոր խավերին, մանուկին, երիտասարդին, ընտանիքին, հիվանդին, բանտարկյալին, զինվորին, գաղթականին։ Սրանք ղեկավարվում են երիտասարդ պատրաստված եկեղեցականներով, լինեն նրանք սարկավագ, քահանա, վարդապետ թե եպիսկոպոս։ Եւ այս բոլորը Վեհափառ Հայրապետի հոգածության եւ վերահսկողության ներքո։ 26 տարի առաջ մեր եկեղեցին թևակոխեց նոր դարաշրջան՝ համակարգային բարեփոխումների, հոգևոր զարթոնքի, եկեղեցական ու հասարակական փոփոխությունների։ Վերազարթոնք ապրեց Գևորգյան ճեմարանը, որն այսօր միակ կրթական հաստատությունն է, որ կարող է շնորհել աստվածաբանության թեկնածուի գիտական աստիճան։ Հայրապետի ջանքերով են բարեկարգվել ճեմարանի պատմական շենքը, Վազգենյան դպրանոցը։ 30 տարվա ընթացքում ճեմարանավարտ շուրջ 500 քահանա նոր շունչ է հաղորդել հոգևոր կյանքին Հայաստանում, Արցախում, Սփյուռքի հայ համայնքներում։ Այս 26 տարիներին անգամ չտեսնողների համար տեսանելի եւ անտեսանելի մեծ հոգևոր աշխատանք է տարել եւ այդ հոգևոր աշխատանքի, այդ հոգևոր ընթացքի մեջ նաեւ ցանկացած թեմից ներս ենք զգացել, ինչպես օրինակ Տավուշի թեմից ներս վերաբացված վանական համալիրները, վերաօծված եկեղեցիները, նոր կառուցվող եկեղեցիները, ինչպես նաև այն հոգևոր դասը, որ մշտապես Տավուշի սահմանապահ ժողովրդի կողքին է եղել այս 26 տարիներին ևս առավել մեծ ուժով, քանի որ հենց Վեհափառ Հայրապետի օրհնությամբ եւ ջանքերով է, որ մեր հոգևոր դասը համալրվեց այն մեծ ներուժով, որ ունենք այսօր։ Եկեղեցին միշտ զորավիգ է եղել իր ժողովրդի միասնությանը, անկախությանն ու պետականությանը, իր ունեցած հնարավորություններն անցյալում եւ հիմա էլ զոհել է հայրենիքի համար։ Տկարացնել Սուրբ Էջմիածինը նշանակում է տկարացնել հայրենիքը, ասաց պատարագիչ Սրբազանը։ Նա անդրադարձավ նաև այսօր մեր եկեղեցու առջև ծառացած խնդիրներին, խոսեց եկեղեցու եւ կառավարության միջև սրված տարաձայնություններից։ Երեք եպիսկոպոսների բանտարկությունը, Հովհաննավանքի բռնի գրավումը, քաջալերումը կարգալույծ մի եկեղեցականի անօրինական արարողություն կատարումը, սրանք քայլեր են, որոնք ավելի սրում են իրավիճակը։ Եկեղեցին միշտ հարգել է երկրի օրենքները եւ պատրաստ է ընդունելու իրավական որոշումներ, որոնք արդար եւ օրինական են։ Իհարկե, եկեղեցին ունի ներքին հարցեր, բայց դրանք այս ձևով չեն լուծվի։ Մեր աղոթքը եւ մաղթանքն է, որ պետական այրերը ողջախոհությամբ եւ իմաստությամբ լուծումը գտնեն այս հարցին։ Հանուն ընդհանուր շահերի երկու կողմեր հասնեն մի դրական եզրակացության, ինչ որ օգտակար կլինի եւ Էջմիածնին եւ պետականության։ Խորհուրդ ունի գահակալության արժեքը, երբ որ մենք հասկանում ենք, որ դա նշանակում է, որ հայոց պատմության մեջ կա դարերով գահակալության երևույթ, եւ դա իր մեջ կրել, իր հետ բերել է դարերի խորքից մեր եկեղեցին։ Երբ որ չենք ունեցել պետականություն, եկեղեցին հենց այն դարերից եկող ապացույցն է, որ հայ ժողովուրդը ունեցել է թագավորություններ, պետություն եւ կարող է տիրություն անել ինքն իրեն եւ լինել իր բարձունքի վրա։ Եւ հենց այդ արժեքն է, որ եկեղեցին իր մեջ կրում է։ Եկեղեցին հայկականության ակունքներում է, ընդ որում ընդգծված հայ առաքելական եկեղեցին։ Մենք դրանով առանձնացել, տարբերվել ենք, հարգվել ենք աշխարհում, եւ դուք գիտեք նաեւ Երուսաղեմում ինչ տեղ ունեն հայերը, հայկական քրիստոնեությունը, հայոց հավատքը։ Մեր եկեղեցու, իմ կարծիքով, կարևորագույն առաքելություններից է մեր հայոց պետականության պահպանությունը եւ հայոց պետականությանը ամրացնելը, այսինքն այսպես ասեմ, այնպես անել, եւ պատմությունն է ցույց տալիս, որ մեր պետականությունն ուժեղ է եղել այն ժամանակ, երբ հայոց պետականությունը եւ մեր եկեղեցու, այսինքն հոգեվոր եւ աշխարհիկ իշխանությունները միասնական են եղել, միաբան են եղել։ Ինձ համար այս օծման խորհուրդը հենց օծման օրը հենց այդ խորհուրդը ունի եւ մեր եկեղեցին ինչ հարցեր էլ որ կան, պետք է մեր եկեղեցին մեր եկեղեցու ինքնավարության սահմաններում եկեղեցին ինքը լուծի եւ որևէ մեկը իրավունք չունի խառնվել աշխարհիկ իշխանությունից եկեղեցու ներքին գործերին։ Մայր տաճարում հայոց հոր արևշատության ու արդյունավետ գահակալության համար աղոթք հնչեց։ Հայկազուն արքեպիսկոպոսը միաբանության անունից շնորհավորեց նորին սրբությանը, մաղթելով անվհատ կերպով շարունակել եկեղեցաշեն առաքելությունը։ Որպես գահակալության 26-րդ տարեդարձ շնորհավորում եմ եւ վեհափառին քաջառողջություն եմ մաղթում եւ որ մեր եկեղեցին անսասան լինի ինչպես 1700 եւ ավել տարի եւ պատմության ընթացքում իմ կարծիքով անձերը գալիս եւ անցնում են, բայց եկեղեցին եղել է ու պիտի լինի ու մենք մեր պարտքը պիտի համարենք լինել եկեղեցու կողքին եւ թույլ տալ, որ անձերը գան եւ անցնեն եկեղեցու կողքով։ Տոնական օրվա առիթով եւ հավատացյալների երկրպագության համար դուրս էր բերվել նաեւ Սկևրայի Սրբոց մասանց պահարանը։ 25 տարում հազվագյուտ մասունքներով է հարստացել Մայր Աթոռի սրբությունների գանձարանը։ Հայրապետի միջնորդությամբ ու տնօրինությամբ Սուրբ Էջմիածին է բերվել համաքրիստոնեական սրբերի 32 մասանց պահարաններ, տարբեր սրբազան մասունքներով, որոնք հրաշագործ զորությամբ փարատում են հավատացյալների հոգեկան ու մարմնական հիվանդությունները։ Մեծագույն այս սրբության Սկևրայի մասնատուփի մեջ ամփոփված են 20-ից ավելի համաքրիստոնեական եւ հայազգի սրբերի՝ Պողոս, Պետրոս, Թադեոս, Բարդուղիմեոս առաքյալների, Գրիգոր Լուսավորչի, Հովհան Ոսկեբերանի, Նիկողայոս Քանչելագործի, Բարսեղ Կեսարացու, Գրիգոր Աստվածաբանի մասունքները։ Մասնատուփի աջ եւ ձախ թերթերի յուրաքանչյուր կողմում ներկայացված են առաքյալների, մարգարեների եւ եկեղեցու հայրերի պատկերները, իսկ արտաքին դռների վրա պատկերված է Սուրբ Կույսի ավետման տեսարանը։ 1283 թվականին եպիսկոպոս Կոնստանտին Պահեստնացին է հավաքել սրբերի մասունքները։ Եռափեղկ մասանց պահարանը 1293 թվականին Կիլիկիայի Հեթում թագավորի հրամանով է պատրաստվել։ Մասնատուփի գտնվելու վայրը ավելի քան 5 դար անհայտ է եղել։ Պատմական աղբյուրների համաձայն, երբ Սկևրա վանքը դադարել է գործել, մասունքարանն անհայտ ճանապարհներով հայտնվել է Եվրոպայում։ 1880 թվականին ռուս դիվանագետ հավաքորդ Ալեքսանդր Բազիլևսկին այն գնել է իտալացի մի հնավաճառից։ Տարիներ անց Ալեքսանդր III կայսրը մասնատուփը ձեռք է բերել Սանկտ Պետերբուրգի կայսերական Էրմիտաժի համար։ Սրբությունը տարիներով մոռացված է մնացել Էրմիտաժի արխիվներում։ 2000 թվականին Եզրաս վարդապետ Ներսիսյանի, այժմյան Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմի առաջնորդի ջանքերով Սանկտ Պետերբուրգի Սուրբ Կատարինե եկեղեցու վերաօծման առիթով մասնատուփը փոխանցվել է հայ եկեղեցուն։ Սկևրայի մասնատուփն ամեն տարի Վեհափառ Հայրապետի գահակալության տարեդարձի առիթով դուրս է բերվում հավատացյալների երկրպագության համար։ Շնորհավորում եմ Վեհափառին գահակալության եւ օծման առիթով եւ երկար ու արևշատ օրեր եմ մաղթում եւ ուզում եմ, որ ինչպես իր հայրապետության օրոք ծաղկում է Մայր Աթոռը, ծաղկում է առաքելական եկեղեցին, նույն ձևով շարունակաբար ծաղկի եւ իր նպաստը ունենա հայ ժողովրդի հոգեվոր զարգացման կյանքում։ Բնականաբար կան դժվարություններ, կան թերություններ ընդհանուր կյանքում, որովհետեւ այս ամենը մեզ համար փորձությունների մի մեծ շրջան է։ Եւ ես անկեղծորեն հուսով եւ հավատով լցված եմ, որ այն փորձությունները, որ այսօր հայ առաքելական եկեղեցում կան, ես վստահ եմ, որ այս ամենը անցողիկ է լինելու։ Գործերն են խոսում մարդու մասին եւ ոչ թե խոսքը։ Խոսքը բոլորի մասին կարելի է ասել, բայց եթե մենք վերցնենք կատարված գործերը, կատարված շինարարական աշխատանքները թեկուզ, վստահաբար պատմության մեջ կմնա որպես գործ անող եւ շինարար կաթողիկոս։ Նրա գահակալության տարիների ընթացքում մենք տեսել ենք բազմաթիվ փոփոխություններ, վերակառուցվեց, վերանորոգվեց Մայր տաճարը։ Ես առաջին անգամ եմ բացումից հետո այստեղ ներկա գտնվում։ Իսկապես հրաշք է եւ նման աշխատանքը մնում է դարերով։ Ինչպես նաև շատ եկեղեցիներ կան Հայաստանում, որոնք բացվեցին նրա գահակալության տարիներին, հավատացյալները ավելի շատ սկսեցին հաճախել, հավատացյալները ավելի շատ սկսեցին առնչվել Աստծո հետ, եւ ես լինելով հայ եկեղեցու հետևորդ, հայ եկեղեցու զավակ, կոչ եմ անում բոլոր հայերին ամուր կառչեն իրենց հավատքից, քանի որ եկեղեցին է պահում մեր ազգը։ Վեհափառ հայրապետը մասնավորապես երիտասարդներիս շատ մեծ նշանակություն է տալիս եւ իր բարի խորհուրդներով միշտ մեզ առաջնորդում է եւ ցանկանամ միշտ իրեն տեսնել այդպես երիտասարդների կողքին եւ իր իմաստնությամբ մեզ առաջնորդելիս։ Մեր այս հայրապետին ամենայն խաղաղություն, հաստատուն ընթացք, նրա հետ մեծ հույսեր են կապված, որովհետև հոգևոր Հայաստանը դա միայն հոգիների Հայաստանը չի, այլ դա նաև այս տարածաշրջանում և ամբողջ ի սփյուռս աշխարհի, այո, նաև հայաթափված Արցախում հայկական ոգին պահելու համար է, և ես համոզված եմ, իմ մաղթանքն այն է, որ քանի աշխարհիկ ոլորտում դժվարություններ կան, որոնք գիտեմ ժամանակավոր են, հոգևոր Հայաստանը պաշտպան կանգնի և Արցախից բռնազավթված մեր հայրենակիցներին և այնտեղ ըստ էության թշնամու ոտքի տակ մնացած և պղծվող ու քանդվող մեր հոգևոր ժառանգությանը, ես համոզված եմ, որ Վեհափառ Հայրապետը և մեր ամբողջ առաքելական եկեղեցին սրբազանների դասով և մենք բոլորս այդ աշխատանքը պետք է շարունակենք տանել, վառ պահենք, մինչև հասնենք այդ խաղաղության նավահանգիստը։ Իջման Սուրբ Սեղանի առջև հայրապետական մաղթանք կատարվեց։ Ներկաներն աղոթք բարձրացրեցին առ Աստված Ամենայն Հայոց Հայրապետության, Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի անսասանության ու պայծառության և Նորին Սրբության քաջառողջության, կենաց արևշատության և բազմամյա գահակալության համար։ Աղոթք հնչեց Հայաստանում և Բաքվում պահվող ազատազրկվածների համար, ովքեր դատվում են հայրենի հողն ու եկեղեցին պաշտպանելու համար։ Երթայք ի խաղաղութիւն եւ Տէր Յիսուս եղիցին ձեզ ընդամենեսեան։ Ամէն։ Հայոց Սուրբ Աթոռի գահերեցի գահակալության կապակցությամբ բոլոր եկեղեցիներում պատարագի ավարտին կատարվեց հայրապետական մաղթանք։ Մայր տաճարում հնչեց Կոմիտասյան հայրապետական մաղթերգը։ Մայր տաճարից ելնելիս Նորին Սրբությանը դիմավորեցին ծափողջույններով, իբրև նշան երախտիքի և մեծ գնահատանքի։ Անուշ Առաքելյան, Սուրեն Տեր-Գրիգորյան, Մեսրոպ Ավետիսյան, Արթուր Մանուչարյան, Գևորգ Ավագյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։